Տիկին արտգործ նախարարը Բելգիայի թագավորությունից դիվանագիտական ուղերձ է բերել։ Այստեղ եմ ձեզ քաջալերելու այն կարգավորման համար, որ լուծում չի գտնում և արդեն չափազանց շատ զոհեր է տվել։ Ես արդեն ձեզ ասել եմ, թե որքան է Բելգիան մտահոգված Լեռնային Ղարաբաղի լարվածությամբ։ Միակ ճանապարհը այս հակամարտությունից դուրս գալու համար բանակցությունների և փոխզիջումների ճանապարհն է։ Նույնիսկ եթե դժվար է դրան հասնելը։ Բանակցություններում երկու երկրների ղեկավարները հաստատել են երկրների սուվերենությունը և երկրների տարածքային ամբողջականությունը։ Ողջունում ենք ձեր վարչապետի համարձակ հայտարարությունները, որոնք խաղաղության ուղին են բռնել։ Մինչև այժմ չենք լսել Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ Ադրբեջանի ղեկավարության հրապարակային խոսքը, Արարատ Միրզոյանն է ասում։ Ադրբեջանն ըստ մեր արտգործնախարարի միայն փակ հանդիպումներում է ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Մինչ այժմ մենք չենք լսել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ Ադրբեջանի ղեկավարության հրապարակային խոսքերը, մինչդեռ այդպիսի խոսքեր լսել ենք փակ հանդիպումների ընթացքում, և սա մեզ համար խիստ մտահոգիչ է, և կարող է վկայել այն մասին, որ Ադրբեջանը տարածքային հավակնություններ ունի Հայաստանի Հանրապետությունից։ Եվ երկրորդը, ոչ միայն չեն պահվում պայմանավորվածությունները, այլև մենք ճիշտ հակառակ գործընթացների ենք ականատես լինում, մասնավորապես մինչ մենք խոսում ենք այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրումը պետք է լինի կարգավորման մաս, և առանց դրա իրատեսական չի ակնկալել երկարատև և կայուն խաղաղություն Հարավային Կովկասում, իրականության մեջ մենք տեսնում ենք Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման միջոցով մի ամբողջ տարածաշրջանի, մի ամբողջ ժողովրդի պաշարում, սովամահության դրտում։ Լաչինի միջանցքով տեղափոխման սահմանափակումը լուրջ հետևանքներ է ունենում հիվանդությունների և սովահարության սպառնալիք առաջացնում։ Համաձայն է բելգիացի արտգործնախարարը։ Իր խոսքով, իր համար սա հաստատվել է նաև Առավոտյան Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հետ հանդիպմանը։ Հայ բնակչության իրավունքն ու անվտանգությունը պետք է պահպանվի, և ես ադրբեջանցի գործընկերոջս կհիշեցնեմ այս մասին։ Եվրոպան ավելի ու ավելի շատ գազ է գնում Ադրբեջանից, և խնդիրներն այս համատեքստում ինչպես են տեսնում դիվանագետները։ Բելգիացի լրագրողի հարցը շրջանցվեց։ Բելգիայի արտգործնախարարը միայն հաստատեց, նոր խորհրդակցություններ են սպասվում Բրյուսելում, Երևանում և Բաքվում, և բոլորը հույս ունեն, թե դրանք պատմական շրջադարձի կհասնեն։ Հայկական կողմն էլ բանակցային հարթակների միջև, ըստ Արարատ Միրզոյանի, տարբերություն չի դնում, միայն միջազգային գործընկերներից ու միջնորդներից ակնկալում է հոգտանել, որ իրենց միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի կոչվեն։ Աշխարհը տեսնում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտումների քաղաքականություն, իսկ որևէ այլ կերպ քան իրականացվող, որևէ այլ կերպ անվանել քան էթնիկ զտումներն են, մի քիչ դժվար կլինի։ Ես չեմ կարծում, թե ահա դուք ասում եք խափանում է Ամերիկայի Միացյալ Նահանգները անվտանգության խորհրդի կողմից բանաձևի ընդունման գործընթացը, ես չեմ կարծում, թե Միացյալ Նահանգները որևէ կերպ պատրաստվում են կամ կցանկանան մաս կազմել կամ նպաստել էթնիկ զտումների այդ քաղաքականությանը։ Բելգիայի թագավորությունը Երևանում դիվանագիտական հասցեք ունենա, դեսպանություն է բացվելու անձամբ արտգործնախարար Հաջահ Լահբիբի առաջարկով է։ Այս հզոր ժեստը ցույց է տալիս, թե ինչ կարևորություն ենք տալիս մեր և Հայաստանի քաղաքական հարաբերություններին, բայց մեր կամքն է, որ մեր շփումներն էլ ավելի ամրապնդվեն թե քաղաքական, թե մշակութային, թե տնտեսական ոլորտներում։ Հրացին Սաֆարյան, Վարդան Գրիգորյան, լրաբեր։